ստալայն համովճուր պատմական աղբյուրից աշնոր սրբազան հայր հարգելի պարոն վարոցանյան հարգելի գիտաժողովի գազмаգերպիչներ եւ մասնակիցներ ողջունում են մարծախյան շարժման 35-րդ տարեդարձի կապակցությամբ արցախի անরাপդության միջազգային ճանաչման հրամարականը խորագրով գիտաժողովի ը հգիտաժողով ու կազմակերպելու նախաձեռնության Արցախի միջազգային իրավական ճանաչումը միշտ եղել ու շարունակում եմ արդեականանալ հանրապետության արտաքին քաղաքականության առաջնահերթությունների շարքում միջազգային հանրություն կողմից Արցախի հանրապետության ճանաչման հիմքերը իրավական քաղաքական պատմական տեսանկյունից ավելի քան բավարար են Արցախի Ժողովրդինքնորոշման եւ Հանրապետության անկախության ցաշ ճանապարհը լեովին համապատասխանում են դե միջազգային իրավունքի թե խսեմի ժամանակակից ողորձող իրավական նորմերին 82 տարի առաջ հանրապետության անկախության հռչակումը՝ միակ միջոցներ ապավովելու Արցախի ժողովրդի գոյությունը Այսօրին 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Հանրաքվեով իրացրել է ժողովը իր ինքնորոշման իրավունքը։ Հետագայում Ադրբեջանը փորձելով բռնի ուժով ճնշել Արցախի ժողովրդի ազատության ու ինքնորոշման իրավունքը 3 անգամ դիմել է հակամարտության ուժային լուսման այդ պիսով խախտելով միջազգային իրավունքի եւ ՄԱԿ-ի կանոնադրության բանձերը։ Իս քարաբերական խաղաղության շրջանում Ադրբեջանը դeté օղականորեն վարել է էtnիկ ատելություն, էtnիկ ատելություն բորբոքում եւ խտրականության քաղաքականություն։ Զուգահեռաբար պաշտոնական Բաքոն 30 տարի շարունակ սաբոտաժի ենթարկել միջազգային միջնորդների, մասնավորապես ԵԱԿՄԻՍԿԻ խմբի ամանողակա ու երկրների միջազգային իրավունքի նորմերի հիման վրա ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղակարգավորման ուղված բոլոր փորձերը ամեն անգամ վերջին պահին հրաժարվելով պոզիջմային լուծման շուրջ ձեռք բերված պայմանավորվածություններից Արցախի եւ նրա 120 հազար բնակչության ավելի քան 70 նոր շարունակվող այսօրվա շրջապակումը ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման քաղաքականության հերթական Օրինակն է Ադրբեջանի Խտրական Քաղաքականության وەարն Պաստա հաստատել է նաև ՄԱԿ-ի Արդարադատության միջազգային դատարանի կողմից ինչպես փետրվարի 22-ին, այնպես էլ նախորդ տարվա դեկտեմբերի 7-ի որոշումների մեջ, որոնք արձանագրեցին հայերի նկատմամբ Ադրբեջանի կողմից տարվող ռասայական ատելության եւ խտրականության հրահրում ու խարոչցումը։ Դատարանի եզրակացությունները ցույց են տալիս ադրբեջանի քաղաքականությունը այդու մարսախի շարունակվող շրջապակումը բնորոշել որպես ադրբեջանի իշխանությունների կողմից միտումնավոր իրականացվող վտարական գործողությունների դրսևորում։ Միջազգային հանրության կողմից Արցախի անկախության ճանաչումը միջոց է կանգնեցնելու Արցախի ժողովրդին իր առունքների զանգվածային եւ համակտիկ խախտումները իր հերթին ադրբեջանի կողմից արցախի ժողովրդի դեմ պետական մակարդակով իրականացված ողանցագրծությունների մասշտաբները, էթնիկ զտման հանցավոր ծրագրերը, ավարտին հասնելու անընդհատական փորձերը ու հրայжаրումը խաղաղ բանակցություններից դուրսցիչ հիմք են ճանաչելու արցախի ժողովրդի ընտրության իրավատջապցությունը հօգուտ անկախության նկատի ունենալով գլոբալ աշխարհակաղակական զարգացումները ու դրանց համատեքստում իհայտ դեկող նոր իրավական եւ քաղաքական միտումները Արցախի անհrapետության միջազգային ճանաչման վերոնշալի եւ Միշալ մի, եւ Միշալ ալ հիմքերը այսօր մասնագիտական հանրութի կողմից մշակման եւ համապատասխան գարիքում են Այս գործ ընդդացում հատկապես կարևորում ենք Հայաստանի Արցախի եւ Սփյուռքի մասնագիտական, լոբիստական եւ այլ կարողությունների համախմբումը։ Վստահayım, որ Արաչիկա Գիտաժողովու այս առումով իր ավանդնե ունենալու Արցախի անկախության միջազգային ճանաչման իրավական հիմնավորման եւ համապատասխան օրակարգի հարստացման ու ճանաչման մեխանիզմների վերհանման գործում։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին եւ արժանա վետ աշխատանքի մաղթում բոլորիս։ Շնորհակալություն։